Մեր մոտ քաղաքական դեմքեր կան, որոնք ասում են Հայաստանի Հանրապետություն պետք է չլինի։ Պետք է լինի միութենական պետություն։ Եվ չկա իրավական գնահատական։ Վիտալի Բալասանյանն առ այսօր ազատության մեջ է։ Այդ ինչպես պատահեց, որ օրինակ Վարդան Ղուկասյանի հանդեպ քրեական հետապնդում եղավ, Ասում են կաշառակերության գործով է նրա նկատմամբ հետապնդումը։ Սկզբից կաշառակերությունն է, հետո իրենք ավելացրեցին նաև պետության դեմ հայտարարությունը, հետո հանեցին այդ հոդվածը, բայց կներեք, այդ հոդվածը գոյություն ունի, բայց Վիտալի Բալասանյանն ինչու է ազատության մեջ։ Նորմալ է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության համար պայքարած մարդը Երևանից Հայաստանի Հանրապետության անկախ, ճանաչված Հայաստանի Հանրապետության անկախությունը կասկածի տակ դնի։ Պատկերացնում եք ինչ վնաս է տալիս թարապես արցախահայերին Վիտալի Բալասանյանի հայտարարությունը։ Ինչքան անտրամաբանական է։ Այսինքն Արցախը իրենք վարի տվին, հիմա եկել են ուզում են Հայաստանը վարի տան։